Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, Հայաստանի գործող ղեկավարը այսօր աննախադեպ ծավալով մեղադրանքներ է հնչեցրել Հայաստանի նախկին 3 նախագահների հասցեին։ Ռոբերտ Քոչարյանին ու Լևոն Տեր-Պետրոսյանին մեղադրել է Արցախը բանակցային սեղանից դուրս մղելու մեջ, իսկ Սերժ Սարգսյանին Արցախի հարցով բանակցությունները վերջնականապես տապալելու մեջ։ Նույնիսկ նրանք, ովքեր դեռ չեն հասցրել դիտել, կարող են պատկերացնել, թե ինչ պատկերազարդումներով է ուղեկցվել այս պրոցեսը։ Ավելի մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Եթերում Իմպուլսն է, ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Տաղավարում կզրուցենք ազգային ժողովի պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Թովմասյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Տիկին Թովմասյան, այն, որ նախկին նախագահներին կարելի է քննադատել ու ինքս էլ դուք էլ երբեք չենք խորշել դրանից, դա փաստ է, բայց ինքը Փաշինյանը, ձեր տպավորությամբ այսօրվա իր ելույթից դուք ինչ եք հասկացել, ինքը ոչնչում, մեղավոր իրեն չի զգում։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Իմ տպավորությամբ այսօրվա կառավարության ծրագրի կատարողականի հաշվետվությունը մեծապես նախընտրական քարոզարշավ էր, որը մեկնարկեց ազգային ժողովի գլխավոր ամբիոնից եւ հայտարարվեց մեկնարկ ինքնամաքրման, համենայն դեպս հայտարարությունների տեսքով, որ որևէ բան իշխանությունը չի արել, ոչնչում մեղավոր չէ, որևէ հարցում մենք իրավունք չունենք եւ բարոյապես եւ իրավաբանորեն որևէ հարցում իրավունք չունենք մեղադրել գործող իշխանություններին, նրանք ամեն ինչ արել են ճիշտ, ամեն ինչ արել են անսխալ եւ բոլորը մեղավոր են բացի իրենցից։ Դա հաջողվեց։ Ես չեմ կարող ասել հանրության լայն շրջանակների մոտ ինչ տպավորություն թողեց, բայց համենայն դեպս այն մարդիկ, ովքեր որ մտածելու ընդունակություն ունեն, բնականաբար զանազանում են իրականությունից մանիպուլյացիան եւ շատ հեշտ է վերլուծել, հասկանալ, հիշեցնել, մասնավորապես ինձ համար անհասկանալի է, որ եթե մենք գտնվում ենք բանակցային փակուղային իրավիճակում, իսկ դա մի քանի անգամ շեշտվեց ամբիոնից, այդ դեպքում ինչու չէր խոսվում այդ մասին, հենց պաշտոնը ստանձնելիս կամ գոնե այն ժամանակ, երբ որ հայտնի էր դարձել։ Այն ժամանակ կներեք Նիկոլ Փաշինյանը ասում էր, արդարության համար ես պետք է հիշեցնեմ, որ հենց առաջին իսկ հանդիպումներից հետո նա ասում էր, որ Սերժ Սարգսյանը բերել հասցրել է այնտեղ, որ մենք ուզենք չուզենք այդ տարածքները պետք է տանք եւ բառացի ասեմ, նա ասում էր Սերժ Սարգսյանը բացի հող հանձնելուց ոչ մի բանի մասին չի բանակցել եւ դա ասում էր այն համատեքստում, երբ հանրապետականները Նիկոլ Փաշինյանին մեղադրում էին հողերը հանձնելու մեջ։ Եվ նա փաստաթուղթ է նույնիսկ Կապանի ասուլիսի ժամանակ, եթե չեմ սխալվում, կետերով էր դա ասում։ Գիտեք, հիմա հրապարակային ասելը ուրիշ բան է, բայց երբ որ դու քո թիմի ներսում չես ասում այն խնդիրները եւ այն մարտահրավերները, եւ առնվազն քո թիմին դու չես պատրաստում ինչ է մեզ սպասվում, սա ես կարծում եմ, որ հետգրության նման մի բան է։ Այսինքն դուք լինելով թիմի ներսում, Տիկին Թովմասյան, այն ժամանակ չեք ունեցել այդ վստահությունը կամ կասկածները, որ գալու է հասնի մի պահի, երբ մեզ այլընտրանք չի մնալու։ Ոչ, որովհետեւ մենք կարծել ենք, որ բանակցությունները վարվում են զրոյական կետից, հաջողված է զրոյական կետի տարբերակը եւ քանի որ սահմանին հիշում եք մենք իսկապես չունեինք զոհեր, այսինքն իսկապես լռություններ։ Դա այն ժամանակ, երբ որ օպերատիվ կապի մասին հայտարարվեց, Դուշանբեում ձեռք բերված պայմանավորվածություն։ Եվ այդ ընթացքում մենք անգամ հեռավոր կասկած չունեինք, որ հնարավոր է պատերազմը մեզ այսքան մոտ է։ Ինչու, որովհետև որևէ նախադրյալ մենք չենք ունեցել, որևէ ահազանգ չենք ստացել եւ մենք կարծել ենք, որ բանակցությունները հաջողում են։ Եվ այն հակափաստարկները, որ հանրապետական կուսակցության հետ վիճելիս ասել են, այդպիսի հակափաստարկները իմ տպավորությամբ եղել են ուղղակի հակադարձումներ, բայց երբ որ մենք իրական կյանքում նաև ազգային ժողովի հարց ու պատասխանների ժամանակ բազմիցս հնչել են հարցեր, որ ինչ եք խոսում, ինչ եք բանակցում կամ բանակցությունների ընթացքում ինչ է տեղի ունենում, նա մշտապես մեզ հանգստացրել է, եթե հիշում եք, որտեղից պետք է բանակցում ենք, որ կետից պետք է բանակցում ենք, ինչ որ պետք է, ասվում է, երբ որ դրանից ավելին պետք կլինի, որ դուք իմանաք, դա կիմանաք։ Այդպես էլ պետք չեղավ։ Այդպես էլ պետք չեղավ եւ մենք փաստի առաջ կանգնեցինք եւ ստացվեց, որ ամբողջ ճշմարտությունը իմացանք 44 օրյա մեր ազգային մակարոնից հետո եւ ըստ էության այդ ոչ հայանպաստ չարաբաստիկ փաստաթղթի ստորագրումից հետո։ Տիկին Թովմասյան, ճիշտ է, այս հարցը մենք այն ժամանակ դեռ շատ ենք ձեզ տվել, բայց ոնց որ ասում են անկեղծացել ենք։
այդ պատերազմի վերջին օրերին, այն նոյեմբերի 9-ից 10-ից 2-3 օր առաջ գոնե նման ազդակներ դուք չէիք ստանում քաղաքական վերնախավից։ Բացարձակ։ Ազգային ժողովում իմ քայլը խմբակցությունը մեկ անգամ է նիստ արել այդ ամբողջ ընթացքում եւ դա եղել է պատերազմի սկսման օրերին, նոր էր սկսվել, ես լավ եմ հիշում, որովհետեւ այդ օրը ռմբակոծվում էր Վարդենիս քաղաքը ու ես այդ նիստի ժամանակ իմ ելույթը ունեցել եմ եւ գնացել եմ Վարդենիս, ես գնում եմ արկերի տակ գիշերելու, որտեվ ես կարծում եմ, որ մարդիկ ունեն մեր կարիքը եւ մենք պիտի լինենք այնտեղ, որ գոնե կարող ենք հոգեբանական աջակցություն ցույց տալ մեր քաղաքացիներին, այսինքն իմ տեղը առաջնագիծը չէր, իմ տեղը ճակատը չէր, բնականաբար ես պիտի լինեի թիկունքում եւ ես գնացել եմ գիշերել եմ Վարդենիսում, մնացել եմ իմ քաղաքացիների հետ, դրա համար է տպավորվել։ Այդ մի խմբակցության նիստն եմ ես հիշում, որի ընթացքում բոլորը հարցական հայացքներով միմյանց էինք նայում, այսինքն չկար մեկը, որ մեզ պատասխաներ եւ մեզ տեղեկություն տար ինչ է կատարվում։ Ես իհարկե շատ լավ գիտեի, բայց դա ես գիտեի իմ նախկին լրագրողական կապերով եւ ոչ իշխանական։ Տիկին Թովմասյան, շատ լավ, ձեր կարծիքով վերադառնանք նախագահների հասցեին ուղղված մեղադրանքներին Նիկոլ Փաշինյանի։ Ձեր կարծիքով ով է լավագույնս բանակցել Արցախի հարցի շուրջ։ Տեսեք, ոչ միայն ձեր պատգամավորական, այլ նաև ձեր հանրային գործունեության ընթացքում, լրագրողական գործունեության ընթացքում դուք մշտապես ձեր ուշադրության կենտրոնում եք պահել այդ գործընթացը։ Ով է լավագույնս բանակցել Արցախի հարցի շուրջ, բայց Նիկոլ Փաշինյանին այստեղ ես չեմ ուզում ներառել, որտեղ իմ տպավորությամբ ընդհանրապես նա չի բանակցել։ Իմ տպավորությամբ ամենաառարկայական։ Ես դա տպավորություն չէ, կներեք, որպեսզի սուբյեկտիվ չթվա մեր հեռուստադիտողին, ինքն էր ասում, որ չկա որևէ փաստաթուղթ, որի շուրջ բանակցություն է ընթանում։ Ինձ համար Հայաստանում քաղաքական մտքի, այսպես ասեմ, բարձրագույն պլան կան, բնականաբար առաջին նախագահն է։ Եվ ես նրանից ավել մեծ դիվանագիտական կարողություններ ունեցող մարդու ես չեմ ճանաչում։ Եվ Նիկոլ Փաշինյանը, դուք մեղադրում եք Նիկոլ Փաշինյանին, որ նա այսօր գաղտնազերծեց, չի լսել Լևոն Տեր-Պետրոսյանին, ով 2018 թվականին իրեն ասել է, որ պետք է հանձնես հողերը։ Պիտի տաս, ինչպես ասում էր։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի եւ ընդհանրապես մեր իմ նախկին թիմի խնդիրն այն է, որ մենք սպիտակ մազերով մարդկանց, պրոֆեսիոնալ մարդկանց սկսեցինք անտեսել։ Սպիտակ մազերով մարդիկ երբ որ մեզ խորհուրդ էին տալիս, մենք բոլորին մտածում ենք, որ նրանք հնացած են, նրանց ասելիքը ուշացած է եւ մենք գիտենք ինչ ենք անում։ Ու այս իշխանական ամբարտավանությունը բերեց նրան, ինչի առաջ կանգնեցինք ազգովի եւ որևէ խորհուրդ ըստ էության մենք չլսեցինք։ Ու ինձ համար զարմանալի չէ, որ Նիկոլ Փաշինյանը չի լսել։ Այսինքն պետք է լսել Լևոն Տեր-Պետրոսյանին եւ հողերը հանձնել։ Գիտեք, եթե մենք հիմա նայում ենք հետադարձ, իհարկե, ավելի լավ էր մենք հողերը հանձնեինք բանակցությունների միջոցով եւ որևէ բան ստանայինք եւ չունենայինք այսքան զոհեր, քան թե ունենայինք այսքան զոհեր, պլյուս հանձնեինք Շուշին եւ Հադրութը։ Եթե նայում ենք համամասնության մեջ եւ նայում ենք իրականությունը, համեմատում ենք այդ առաջարկի հետ, նույնիսկ Լավրովի պլանն էր մեզ հիմա ձեռնտու։ Այսինքն այսօրվա դրությամբ մեզ Լավրովի պլանը, որը ես դեպի շատ քննադատել եմ, համարելով որ դա նահանջ է, դա պարտություն է, դա մեր զոհերի անարգանքն է եւ այլն, բայց ես հիմա որ նայում եմ, այսօր ինչ որ ունենք, մեզ նույնիսկ Լավրովի պլանն էր տարբերակ։ Այն ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը նոր էր եկել իշխանության եւ հանդիպեցին Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, շատերը ընդդիմադիր բևեռում, ովքեր կարծեք թե հիմա այդքան էլ վատ հարաբերություններ չունեն Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, ասում էին, որ Նիկոլ Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակն է եւ ամեն ինչում ենթարկվում է Լևոն Տեր-Պետրոսյանին։ Հիմա մենք կարող ենք ենթադրել, որ հակասությունները իրենց մեջ հենց եղել են 2018-ից սկսած կամ ավելի վաղ, միգուցե 2008-ից սկսած, որովհետև այն ժամանակ իրենք հավասար պայքարում էին, առաջնագծում էր, չէ՞, Նիկոլ Փաշինյանը։ Այո, դուք շատ լավ հիշեցիք, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանի խմբագրած թերթում 2008-ից հետո մի շարք բացահայտումներ եւ աղմկահարույց հրապարակումներ եղան առաջին նախագահի հասցեին, շատ սուր քննադատություններ պարունակող եւ ես կարծում եմ, որ դեռ այդ ժամանակից է, եթե ինչ-որ բան անձնական հարաբերություններում փչացել է, վստահաբար փչացել է այդ ժամանակից։ Բայց ձեզ հայտնի չէ, թե ինչի մասին է։ Բայց ես հայտնի չէ, ես չգիտեմ անձնական հարաբերությունների մակարդակով, բայց ես ուղղակի գիտեմ, որ Նիկոլ Փաշինյանն իր տեսակով ենթարկվող տեսակ չէ եւ երբ որ ասում են որևէ մեկի հոգեզավակը, որևէ մեկի ազդեցության տակ գտնվող, ես այդ թեզերին չեմ հավատում։ Դուք չգիտեք, թե ինչ հակասություններ են եղել, միգուցե անձնական տիրույթից դուրս։
Նիկոլ Փաշինյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի Չեմ տիրապետում, որովհետեւ դա իրենց երկուսի նեղ անձնական, գուցե եւ գործընկերային կամ գուցե քաղաքական, բայց ամեն դեպքում այդ ինֆորմացիան ինձ հասանելի չի եղել եւ կարծում եմ որ նորմալ է որ չի եղել։ Ճիշտ է, այսօր նա այսպես մեղադրանքներ ուղղեց եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանին, բայց ես նկատեցի, որ ավելի շատ կենտրոնացավ հենց Ռոբերտ Քոչարյանի անձի վրա։ Սա ինչով էր պայմանավորված, նախընտրական փուլում ինչ-որ վտանգ է տեսնում քաղաքական։ Նախ ես որպեսզի ամփոփենք Արցախյան հիմնահարցի շուրջ դիվանագիտական թեման, ես կարծում եմ, որ համենայն դեպս ինձ այդպես էր թվում, որ մենք Արցախի հարցում պիտի ունենայինք լայն քննարկում եւ լայն կոնսոլիդացիա ղեկավարների մակարդակով։ Եվ երբ որ հիշում եք Նիկոլ Փաշինյանին հարցրեցին հեղափոխությունից հետո, որ դեպքում կհանդիպի Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանին, նա շատ պարզ եւ ուղիղ պատասխանեց Ղարաբաղի հարցում, միայն այդ հարցով որևէ բան խոսելու։ Բայց դրանից հետո մենք չտեսանք այդ հանդիպումը եւ ես շատ ուրախ էի, որ նա հայտարարել էր, որ կհանդիպի, որովհետեւ ես կարծում էի, որ իսկապես առաջին, երկրորդ, երրորդ նախագահների հետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել։ Չեմ կարծում։ Եթե ցանկանային իրենք խնդրանքով էին հանդես եկել եւ գործուղել էին այսպես ասած Բակո Սահակյանի վարկածի։ Դուք դա ասում եք արդեն հետպատերազմական կամ պատերազմական փուլում։ Ես ասում եմ հեղափոխական փուլում։ Այսինքն երբ որ նոր Նիկոլ Փաշինյանը ստանձնել էր վարչապետի պաշտոնը, նա պետք է հավաքեր, այսպես ասեմ, Հայաստանում իշխանության եղած բոլոր առաջին դեմքերին եւ ասեր, խնդրեմ ինձ բացատրեք Արցախյան հարցում ես ինչ դիրքորոշում պիտի բռնեմ, այսինքն պետությունը ինչ դիրքորոշում պիտի որդեգրի, որովհետեւ առաջին նախագահի ժամանակ այլ իրավահարաբերություններ են եղել, երկրորդի ժամանակ այլ, երրորդի ժամանակ այլ, եւ այդ երեքին լսելով, երեքի հանրագումարում մենք կարող ենք ունենալ ազգային միասնական տեսակետ եւ գուցե բազմաթիվ իսկապես լինեին սողանցքներ, լինեին, ինչպես Նիկոլ Փաշինյանը ասաց, որ հույս են տվել Ալիևին, որ մի օր հողերը կտանք, այլ էր այդ հույս տալը մի 100 տարի էլ այդպես հույս տալ, այսինքն մեկս մյուսին փոխանցելով այդ հույսերը մենք կարող ենք առաջ գնալ եւ ինչպես ասում են պատմությունը սիրում է փաստեր, իսկ փաստը այն էր, որ Արցախը մեր ձեռքում էր։ Սրա վերաբերյալ հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը ասում էր բանակցային գործընթացի մասին, Ալիևից իմացել տեղեկություն ստացել, երբ որ բարեկիրթ մարդու տպավորություն էր։ Դե շատ աննորմալ էր, որտեղ նա պիտի տեղեկություններ իմանար Հայաստանի նախագահներից, ոչ թե Արցախի, ներողություն, ոչ թե Ադրբեջանի, այսինքն ինչու էր Ալիևից իմանում։ Եթե մենք ունեինք Հայաստանում նախագահներ, եւ ես չեմ կարծում, որ նրանք հրաժարվել են, եւ եթե նույնիսկ հրաժարվել են, կարելի է բարձրաձայնել, որ ես ուզում եմ Արցախի հարցում քննարկում ունենալ եւ մեր պետական դիրքորոշումը հստակեցնել ազգային շահի եւ մեր ընդհանուր տեսլականի հիման վրա, բայց մենք ունենք խոչընդոտներ եւ օրինակ առաջին, երկրորդ կամ երրորդ նախագահը չի հանդիպում եւ այդ թեմայով չի զրուցում գործող վարչապետի հետ կամ հետհեղափոխական վարչապետի հետ։ Ես ուղղակի չեմ պատկերացնում։ Քոչարյանի մասով, իմ հարցին պատասխանեք, ինչու հենց այսպես առավելապես քննադատության ենթարկեց Քոչարյանը։ Ես կարծում եմ, որ դա մեծապես պայմանավորված է այն իրողությամբ, որ առայժմ միայն Ռոբերտ Քոչարյանն է հայտարարել սպասվող ընտրությունների մասնակցելու վերաբերյալ եւ նաեւ հավակնություն հայտնել հաղթելու։ Եվ բնական է այս պահի դրությամբ իշխանության թիվ 1 թիրախը պետք է լինի ընդդիմադիր երկրորդ նախագահը։ Եթե կհայտնվեն նախագահներից որևէ մեկը նորից, որ հայտ կներկայացնի մասնակցելու եւ հաղթելու, կարծում եմ այսպես հերթով կթիրախավորվեն, որովհետեւ նախկին իշխանություններին թիրախավորել եւ քննադատելը շատ ավելի հեշտ է, քան որևէ երրորդ ուժի կամ այնպիսի գործ չի, որ պետական ծանր պարտավորություն չի ունեցել իր վրա, իր ուսերին եւ հետեւաբար չի արել նաեւ սխալներ։ Այսօր Տիկին Թովմասյան, Փաշինյանը կասկածի տակ դրեց նաեւ ռազմական գեներալիտետի ծառայությունը պատերազմի օրերին, որոշ դրվագներ ներկայացրեց, որոնք դեռ ենթակա են քննության։ Այ ընդհանուր լսելով տարբեր դրվագների մասին, որ խոսեց, ո՞րն է ձեզ համար ամենակասկածելի եւ ամենամութ դրվագը պատերազմի ժամանակ, որ տեղի ունեցել, որ դուք ամենաշատն եք ուզում իմանալ դա։ Ես ամենաշատը ուզում եմ իմանալ, թե ռուսական կողմը մեզ պատերազմի սկսման երկրորդ օրվանից ինչ է առաջարկել, որովհետև ռուսական կողմը այլ բան է ասում, հայկական կողմը այլ բան է ասում։ Ես ներքի խոսակցություններին բնականաբար այդպես խոսակցությունների մակարդակով տիրապետում եմ, բայց հանրայնացնելու իրավունք բնականը չունեմ, բայց ամեն դեպքում ինձ հետաքրքրում է օրինակ խաղապահների հարցը, երբ է դրվել, երբ է առաջարկվել, որ եկեք խաղապահներով հարցը կարգավորենք, մենք ինչ պատասխան ենք տվելի պատասխան խաղապահների տարբերակին։
ամենաշատը, որ ինձ հուզում է, այս հարցն է հուզում, եւ երկրորդը, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այո, եղել են փորձեր պատերազմը կանխելու եւ ես կարող էի կանխել, եթե ի սկզբանե համաձայնում էի նրանց առաջքաշած պայմաններին։ Բայց ես դա չեմ արել, որովհետև ինձ կասեին դավաճան, որովհետև ինձ կասեին հող տվող։ Հիմա ես ուզում եմ մենք վերլուծենք իշխանության ներկայացուցիչի, բարձրագույն ղեկավարի հոգեկերտվածքը, չգիտեմ, պահվածքը ասեմ։ Եթե դու առաջնորդ ես, դու չպիտի նայես քո մասին ինչ կխոսեն։ Դու պիտի առաջնորդվես ազգային շահով, որն էր մեր ազգային շահը։ Եթե մեր ազգային շահը թելադրում էր, որ մենք պիտի որոշակի զիջումների գնանք, բայց դրա դիմաց ստանանք ինչ-որ բան, կամ ուղղակի զիջումների գնանք, որպիսի կյանքեր չզոհվեն, ուրեմն դա պիտի արվեր։ Դրա համար համարձակություն է պետք, Տիկին Թովմասյան, որը մեր 4 ղեկավարներից փաստորեն որևէ մեկը չի ունեցել, եւ նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանը, ում դուք համարում եք քաղաքական մտքի գիգանտ, ինքը շատ լավ իմանալով դա, չի գնացել այդ քայլին։ Դա, չգիտեմ, ես եմ համարձակություն ասում, միգուցե դուք համարձակություն չորակեք դա։ Ես ավելի շատ համարձակություն չէի որակի, որովհետեւ այստեղ մենակ համարձակությունը չէ, այլ շահերի ճիշտ համադրումը եւ քաղաքական կամքը։ Իսկ քաղաքական կամք ոչ բոլոր դեպքերում եւ ոչ բոլոր մարդիկ են կարողանում ցուցաբերել։ Բայց Փաշինյանը պարտավոր էր։ Պարտավոր էր, որովհետեւ պարտադրված պատերազմում էր։ Եվ պարտավոր էր, որովհետեւ նա պիտի կայացներ այդ որոշումը։ Ու ես լսեցի մի անգամ արցախյան գեներալներից մեկը, որ ասեց, մեզ ասվում էր Հայաստանից, որ եկեք դուք համաձայնություն տվեք, որ դուք ուզում եք այդ 7 շրջանները հանձնեք, մենք գնանք բանակցենք, թող պատերազմը կանգնի։ Այսինքն մենք պատերազմ էր գնում, մարդիկ էին զոհվում, զինվորներ էին ամեն օր կոտորվում, եւ մենք այդտեղ մտածում էինք նստած, թե ինչ քայլ անենք, որ հանկարծ մեր մասին վատ բան չխոսեն, հանկարծ մեղադրանքներ չներկայացվեն, հանկարծ, այսինքն մենք կոմենտների համար ենք երկիր ղեկավար կամ կոմենտների մակարդակով ենք երկիր ղեկավարում։ Բայց ինչպես Փաշինյանը գնար այդ քայլին, երբ որ Օնիկ Գասպարյանը, ինչպես վարչապետն է ասում, իրեն 4-րդ օրը զեկուցել է, որ հայոց բանակը պատրաստ է հետ մղել հակառակորդի առաջխաղացումը եւ հակառակորդը առաջխաղացում չունի։ Ինչու պետք է երկրի ղեկավարը տարածքներ հանձնի, եթե փաստացի գլխավոր շտաբի պետը դրա վերաբերյալ գանգատներ չունի։ Սա Փաշինյանին եմ ես ողում։ Դուք Փաշինյանին եք ողում անում, ես չգիտեմ, թույլտվություն չունեմ, բայց երևի սա այն հարցն է, որ պետք է ասել։ Ես Օնիկ Գասպարյանի հետ երբ որ խոսել եմ, նա ինձ ասել է հակառակը, որ ես առաջին օրից ասել եմ, որ շտաբ պետք է դադարեցնել։ Ես Դե ասում եմ փաստեր ունենք կհրապարակենք։ Դե թող հրապարակեն նոր հասկանանք, որովհետև ես զրուցել եմ այդ թեմայով Օնիկ Գասպարյանի հետ եւ ես ունեմ նրա ուղիղ պատասխանը, որ ես զեկուցել եմ։ Բայց մյուս կողմից ես կարծում եմ մտքի գիգանտ պետք չի լինել, լուրջ ռազմական գործիչ պետք չէ լինել, որպեսզի հասկանայինք, որ մենք կռվում ենք թուրքերի հետ, չէ՞, այսինքն ոչ միայն ադրբեջանական, այլ Թուրքիայի բանակի։ Դա պարզ էր բոլորիս։ Պարզ էր, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է եւ ուներ գերպրոֆեսիոնալ բանակ։ Դա էլ էր պարզ։ Եվ հիմա այդ ում մտքով էր անցնում, որ մենք պիտի ՆԱՏՕ-ի բանակին հաղթեինք։ Թե Տավուշյան մի բարձունքի գրավում է, այդպես մեզ ոգևորել է։ Ինչի մենք է Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն ենք։ Ոչ, Ռուսաստանի առաջին օրից ասել էր, որ ես Արցախի հետ որևէ առնչություն չունեմ, բայց այ որ հայկական սահմանի նկատմամբ ոտնձգություն իրականացվի, մենք կխառնվենք։ Ունենք ակնկալիքներ ամենայն դեպս։ Դե շատ վատ է, որ ողջախոհությունը չի գերակշռում, այլ գերակշռում են էմոցիաները, սպասումները։ Ես գիտեմ, որ այնտեղ սպասումներ կային, որ մենք ամբողջ աշխարհին կկոնսոլիդացնենք մեր շուրջ եւ կասենք, ահա տեսեք, ահաբեկչական Թուրքիան մեզ կոտորում է եւ դուք եկեք հարգելի աշխարհի առաջադեմ մարդկություն, եկեք եւ մեզ փրկեք կոտորումից, ինչպես են մեզ տեսեք ահաբեկիչները կոտորում, բայց ոչ ոք չեկավ, չէ՞։ Եվ սա պետք է հաշվել։ Հանրությունը հիմա նստած մեծ ուրախությամբ հետևում է Բաքվում պուրակների բացմանը։ Չի ասի մեծ ուրախությամբ, ամեն դեպքում քննադատություն եղավ եւ Ալիևին համարեցին Հիտլեր։ Դե քննադատություններ եղան նաեւ պատերազմի ժամանակ հայտարարությունների մասշտաբով, բայց դա ոչինչ չի տալիս։ Օդում թողած պղպջակ։ Այսօր ձեր գործընկեր Գորգ Գևորգյանը արժանացավ արհամարհական վերաբերմունքի, երբ հարց ուղղեց վարչապետին, վարչապետը հրաժարվեց պատասխանել, հիմնավորելով, որ ինքը լքել է թիմը եւ այսպես ասած այդտեղ այդ աթոռին նստած է պատգամավորական մանդատ ունի իր շնորհիվ։ Հարց ուղղեցի, ինչ գործ ունեք դուք այստեղ, սակայն նույն վերաբերմունքին չարժանացաք դուք, երբ որ դուք եք հանդիսացել Իմ քայլը խմբակցության անդամ եւ լքել եք խմբակցությունը, ինչպես Գորգ Գևորգյանը։ Ինչով է սա պայմանավորված։ Ինչու են ձեր հարցին պատասխանում, իսկ Գորգ Գևորգյանին առհամարհ։ Սա երևի պետք է հարցնել հենց հարցին պատասխանողին, որովհետեւ ես չեմ կարող ասել ինչու իմ հարցին պատասխանեց Գորգ Գևորգյանի
հարցին ոչ, բայց այնուամենայնիվ իմ հարցին ի դեպ այսօր կառավարությունը գրավոր նորից պահանջեց պատասխան բանավոր իմ հարցին, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ Փաշինյանը կոնկրետ պատասխանեց ձեր հարցին։ Այո, պատասխանեց։ Եվ ես կարծում եմ, որ Գոր Գևորգյանի նկատմամբ ոչ թե արհամարհական վերաբերմունք էլ կոնկրետ ագրեսիա շատ ագրեսիվ էր այդ արձագանքը եւ ես հետո նկատեցի, որ այդ ագրեսիվ հարձակումը վերածվել է արդեն ֆեյքային հարձակման համացանցում, ինչը բնորոշ է գործող իշխանության, որտեղ ես էլ եմ հաճախ թիրախավորվում, բայց ես ուզում եմ այստեղ մի բան մենք նկատի ունենանք։ Երբ որ մենք երեսով ենք տալիս, որ դու ինչ գործ ունեիր այդտեղ, իսկ հետաքրքիր է դուք մոռացել եք, դուք ոնց եք Գոր Գևորգյանին գնացել, բերել ասել արի մեր ցուցակ։ Պատմական գիտությունների դոցենտ է։ Երկու մասնագիտություն ունի, ֆինանսների նախարարի օգնականն էր։ Դուք եք գնացել մարդուն ասել արի որպես ներկայանալի անձ, որպես ինտելեկտուալ կերպար, արգելիս արի քո պատմական եւ տնտեսական գիտելիքները։ Գոր Գևորգյանը չի խնդրել իրենց որպեսի դառնա պատգամավոր։ Այսինքն խնդրել է որ նա խնդրագիր չկա։ Ինձ որևէ բան հայտնի չի, որ նա որևէ դռան մոտ հերթ է կանգնել։ Եղել է փոխհամաձայնեցված աշխատանք եւ նրան առաջարկել են այլ համաձայնել է։ Երեսով տալու հիմքեր չկան։ Բնականաբար չկան եւ եթե երեսով տալու հիմքեր լինեն, հիմա ես չեմ ուզում ուղղակի անդադ մենք մտնենք անձնական դաշտ, բայց Նիկոլ Փաշինյանը հակից դուրս չեկավ խմբակցությունից։ Ինչ են մոռանում իրանց անցյալը։ Ես չեմ ուզում անընդհատ այդ ամեն բանը ես ասեմ, էլի։ Իմ համար մի քիչ դժվար է, որովհետեւ հենց գալիս է ճշմարտությունը ասելու ժամանակ անդադ ես եմ խոսում։ Բայց չէ, ես չեմ ուզում մարդիկ իրենց անցյալը մոռանան։ Ի վերջո Գոր Գևորգյանը շատ կոռեկտ, գերկոռեկտ հարց տվեց։ Ասաց ես ամաչում եմ որպես հետպատերազմական խորհրդանի ներկայացուցիչ, որ ծափ եք տալիս։ Եվ այո, ինչի համար եք ծափ տալիս։ Դուք ծափ չեք տվել։ Բնականաբար ոչ։ Բնականաբար ոչ։ Ինչի համար ծափ տայի։ Ծափ տայի, որ մենք խրամատ չունենք, թուրքը եկել մտել է մեր սոտքի համայնքի որոշ արդեն հողերի մեջ, հա։ Դրա համար ծափ տայի, որ մենք խրամատ չունենք, որ մեր զինվորը ցելոֆանով պատված վրանների մեջ ա քնում։ Դեմ եք Արցախի ու հայ ժողովրդի ապագային։ Իսկ Արցախի եւ հայ ժողովրդի ապագան ծափերով են որոշում։ Իրենց կարծիքով։ Դե դուխով եկանք, Արցախը հանձնեցինք։ Հիմա մի հատ է ծափ տանք, ինչ պիտի հանձնենք։ Մենք պիտի հասկանանք, որ մարդիկ երբ որ ծափահարում են իրենց ապագային, իրենց ապագան պիտի տեսնեն։ Տեսնելով պիտի ծափահարեն։ Ես օրինակ չեմ տեսնում այդ ապագան, որովհետև մենք ոչ ունենք տնտեսական աշխուժություն մեր երկրում, ոչ ունենք մի դրամի ներդրում մեր երկրում, ոչ ունենք սովորաբար անվտանգությունը ամենակարևոր հարցն է։ Ես որպես Գեղարքունիքից ընտրված պատգամավոր ասում եմ, Գեղարքունիքը անվտանգ չէ։ Մենք չունենք կահավորված առաջնագիծ։ Մենք չունենք խրամատ։ Մենք չգիտենք ինչպես պիտի ընդհանրապես այս ամեն ինչը հաղթահարենք։ Մենք ունենք մեզանից խլված ոսկու հանք սոսկի։ Ձեզ համար երաշխիք չէ, որ ռուս խաղաղապահների հիմա տարածաշրջանում են։ Վարդենիսում չկան ռուս խաղաղապահներ։ Միայն հայկական բանակն է եւ ադրբեջանական, ռուս խաղաղապահ չկա։ Սյունիքի մարզում որոշ մաս խաղաղությունը պահպանել ամբողջ տարածաշրջանում, ոչ միայն Արցախում։ Համենայն դեպս այդպես է հռչակված տարածաշրջանային կայունությունը ապահովելու համար։ Ես հիմա հակափաստարկներ եմ բերում ի հեճուկս խաղաղապահների առաքելության։ Ես իհարկե շատ մեծ եմ գնահատում Արցախում նրանց դերը, բնականաբար, այստեղ անքննելի է իրենց դերակատարությունը, եկեք սա արձանագրենք, բայց միաժամանակ արձանագրենք, որ ռուս խաղաղապահների կողքով անցնելով ադրբեջանցիներ եկան եւ անարգեցին մեր հուշարձանները։ Ադրբեջանցիները քարերով հարվածեցին Սյունիքում մեքենաներին։ Բայց խաղաղությունը ո՞նց են պահում։ Բայց որ ասում եմ մեր երկիրը անվտանգ չէ, սրա մասին եմ խոսում։ Ոչ թե ամբիոնից էսպես խոսելով է, կամ որևէ մեկին թիրախավորելով է, կամ ֆեյքերով որևէ մեկի հարձակում իրականացնել է որևէ մեկի նկատմամբ, այլ ռեալ անվտանգությունը ապահովել է մեր երկրում։ Այ երբ որ մեր երկրի քաղաքացին իրեն անվտանգ կզգա մեր երկրում, եւ կզգա, որ ինքը կարողանում է տնտեսապես գոյատևել մեր երկրում, այդ ժամանակ նոր կշարունակի իր ապագան կառուցել Հայաստանում։ Ինձ հետաքրքիր է դուք մասնավորապես Արցախի ապագան ինչպես եք տեսնում, որովհետև դուք ինքներդ ձեզ հռչակել եք Արցախի ձայնը խորհրդանում։ Այո։ Մենք հիմա շուտով շրջանառության մեջ կդնենք պաշտոնապես Արցախի ապագայի վերաբերյալ փաստաթուղթ, որ Արցախը պետք է լինի դեօկուպացված, որովհետև այս պահի դրությամբ Հադրութը եւ Շուշին օկուպացված են։ Եվ բազմաթիվ այլ բնակավայրեր, որոնք որ ուղղակի այդ սահմանազատման անհասկանալի գործընթացի արդյունքում ադրբեջանցիները որոշեցին որտեղ տեղակայվեն, այս գործընթացները պիտի մտնեն բանակցային փուլ եւ պիտի Արցախը հռչակվի որպես անկախ երկիր։ Ես Արցախի ապագան այդպես եմ տեսնում, անկախ հանրապետություն, հայկական երկրորդ հանրապետություն։ Հիմա վտանգավոր չէ նման թեզը շրջանառել, երբ որ մեր գերիները Ադրբեջանում են։
Իսկ գերիների վերադարձը ինչքանով է տեսանելի, որ ես իմանամ, որ ես խոսեցի որևէ հարցի շուրջ, գերիների մասով խնդրեմ առաջացրեցի։ Գերիների մասով խնդրեմ առաջացրեց Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսնակը, երբ որ նրանք ինքնաթիռ չեն նստել, ասում էր հիմա կգան։ Ով խնդրեմ առաջացրեց։ Եվ ես խոսում եմ Արցախի ապագայի մասին, ու ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի Արցախի ապագան պետք է իր տեսլականում ունենա, իր պատկերացումներում ունենա, եւ ոչ թե մտածի, որ Արցախը հանձնեցինք, լավ է, բրծանք, ել մեր զինվորները չեն գնա Արցախ, ու այդքանով մենք կապրենք գոհու երջանիկ։ Ոչ, հարգելիներս, ես նորից եմ կրկնում, Արցախը Հայաստանի անվտանգության երաշխավորն էր, եւ ոչ թե Հայաստանն էր Արցախի անվտանգության երաշխավորը, որովհետեւ Արցախի գոյությամբ հայկական սահմանները ադրբեջանցիներից բավականին հեռու էին, այսինքն Արցախը մեր համար անվտանգության մեծ բուֆերային զոնա էր, որը հիմա մենք կորցրել ենք, ու Արցախի արժեքը չգիտակցել, ես միշտ ասում եմ, ով Արցախի արժեքը չի գիտակցում, նա հայ չէ։ Արցախի ձայնը հաջորդ գումարման խորհրդանում լինելու է, նկատի ունեմ կմասնակցեք առաջիկա խորհրդարանական ընտրություններին, ինչ որ ձևաչափով կամ ինչ որ ուժի հետ։ Անկեղծ ես որոշում չունեմ, մնալու եմ քաղաքականության մեջ թե ոչ, որովհետև երբ որ ես տեսնում եմ, որ խորհրդարանական երկրում խորհրդարանական վերահսկողությունը իրականացվում է զերոյական մակարդակով, ես այսպես չէի պատկերացնում, եւ չգիտեմ, ուզում եմ այս մղձավանջային իրավիճակում շարունակել գործունեությունս եւ անընդհատ կռիվ տալ, թե կգնամ եւ իմ կամ նախորդ գործունեությունը կշարունակեմ լրագրողական, թե այլ գործունեություն կծավալեմ, չունեմ ես դեռ իմ ապագայի մասին չունեմ հստակ պատկերացում, ինչ եմ ուզում անել, բայց կարծում եմ շուտով որոշում ավելի հոգի հարազատ, իմ տեղում նստած լինել, թե ձեր տեղում։ Լավ, ինչպես է գնահատում գործող իշխանության շանսերը առաջիկա ընտրություններին, կկարողանան վերարտադրել իշխանությունը։ Ես ասեմ, որ այս ընտրությունները լինելու են ամենախայտառակ ընտրությունները, որովհետև իշխանությունը ոչնչի առաջ չի կանգնելու, ոչնչի։ Նրանք անհատապես աշխատում են բոլոր ուղղություններով, մարդկանց վրա, վախացնելով, թող չասեն, որ այդպիսի բան չկա, կաշառելով պաշտոնների եւ տարբեր խոստումների տեսքով մարդկանց համոզում են աշխատել իրենց օգտին եւ քվեարկել իրենց օգտին։ Ու ամենակարևորը, նախկինների էլի այդ հին երկացանկը սկսվելու է, որ նախկիններն են մեղավոր, Բադեն-Բադենի կղզիներն են մեղավոր եւ այլն, այս ռետորաբանությամբ այսօրվանից սկսվեց ոնց։ Այո, այսօրվանից սկսվեց եւ մենք տեսանք, որ նախընտրական քարոզարշավը հենց այս ոճով էլ շարունակելու է եւ ռետորաբանությունը մեծապես փոխված չէ։ Ու ես կանխատեսումներ ունեմ, որ այս ընտրությունների նախ քարոզարշավը լինելու է խայտառակություն եւ երկրորդը ընտրությունների արդյունքներով, եթե գործող իշխանությունը վերարտադրվեց, ես գոնե որպես քաղաքացի, ես չգիտեմ ինչ կարգավիճակում կլինեմ, բայց որպես քաղաքացի ես կասկածի տակ եմ դնելու այդ ընտրությունների արդյունքները, որովհետեւ չի կարող Հայաստանը, հայ ժողովուրդը պարտված ղեկավարին նորից իրեն ղեկավար կարգել։ Չի կարող պարտված առաջնորդը մեզ կրկին առաջնորդել։ Սա նոնսենս է։ Եթե այնուամենայնիվ կարգի, եթե կարգի, համոզվեք, որ իսկապես ժողովուրդը ընտրել է Նիկոլ Փաշինյանին։ Ես կարծում եմ, որ նույնիսկ այդ պարագայում Նիկոլ Փաշինյանը ունենալու է շատ կարճ իշխանություն։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ։ Շարունակեք հետևել մեր հաղորդածի իմպուլսներին, նաև վաղը։ Առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։